Լույս է տեսել պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանի պատմահնագիտական դիտարկումներ գիրքը։ Գիտահանրամատչելի եղանակով, տեղ-տեղ հուշագրության ձևով հեղինակը ներկայացնում է դիտարկումներ և վերլուծություններ մի շարք հուշարձանների և հնավայրերի մասին։ Գրքի 5 բաժինները նվիրված են Արուճին, Հավուցթարին, Անիին, Աղթամարին և Վայոցձորի, Գլաձոր, Հերմոն, Վերին Նորավանք նշանավոր վայրերին։ Թեև այդ նյութի մասին հեղինակն ավելի ծավալուն հրապարակումներ ունի, նոր գիրքը կարևոր առաքելություն ունի՝ ներկայացնել ստվերում մնացած կամ դեռևս չհրատարակված հարցեր, տեսակետներ և ենթադրություններ այն հույսով, որ օրերից մի օր դրանք լուծում կստանան։ Այդպես օրինակ, տասնամյակներ առաջ Արուճի հուշարձանախմբի վերաբերյալ գրքում առաջ քաշված նոր տեսակետները հաստատվեցին 19 տարի հետո, պեղումների ժամանակ հնագետները հաստատեցին երիտասարդ պատմաբանի վարկածը Արուճի հնագույն բազիլիկի մասին, նոր վարկածը պալատի գահասրահի մուտքին է վերաբերում։ Հավուցթարի հնամյա և մեծ անցյալ ունեցած վանքը ևս ամենից քիչ ուշադրության արժանացած վայրերից է։ Հավուցթարում առաջարկում եմ գտնել 1002 թվականին կառուցված կաթողիկ եկեղեցին, որի մասին վկայություններ կան և որի ավերակները կան, բայց դա, այսպես ասենք, դեռևս հողի տակ է։ Նույնը վերաբերում է նաև Անիի երկու եկեղեցիներին։ Կարեն Մաթևոսյանը պատմական վկայությունների և հնագիտական նյութերի հիման վրա տեղորոշում է Սուրբ Ստեփանոս եկեղեցու և Բեխենց վանքի գտնվելու վայրը։ Մենք Անիից շատ քիչ ձեռագիր ունենք, և այդ քչի մեջ երկու ձեռագիր Բեխենց վանքում են գրվել, և Անիում ուրեմն Ախուրյանի ափին մի հատված կա, որը շատ նման է վանական համալիրի, և ես երկու անգամ Անիում լինելով բավական լուսանկարներ եմ արել այդ հնագիտական հատվածները ներկայացնելով, և ճարտարապետական դետալներ, այդ ամեն ինչը գրքում կա լուսանկարներով և այլն, և շատ հնարավոր է, որ այդտեղ եղած լինին Բեխենց վանքը։ Աղթամարին վերաբերող բաժնում Գագիկ Արծունու պալատի ենթադրյալ տեղն է քննարկվում նաև նշանավոր ու բացառիկ Սուրբ Խաչ եկեղեցու պատկերախանդակների մեկնաբանության մի նոր տեսակետ է առաջ քաշվում։ Ինչու է Աղթամարի տաճարն այդպես քանդակազարդվել, եթե դրանից ոչ առաջ, ոչ էլ հետո որևէ հայկական եկեղեցի այդ ձևով չի հարդարվել։ Ինչ պայմաններում է ծնվել այդ գաղափարը, հարցերը շատ են։ Աղթամարի Սուրբ Խաչը բացառիկ է իր պատկերախանդակներով, բայց նրա մեջ օգտագործվել են նաև Կոտոն Բերդից բերված որոշ քանդակներ, և դրա վերաբերյալ կա Թովմա Արծրունի պատմիչի շարունակող Անանուն Արծրունու վկայությունը, և այդ վկայության և մի շարք այլ հանգամանքների հիման վրա ես առաջ եմ քաշել մի նոր տեսակետ, թե ինչպես է դա տեղի ունեցել ընդհանրապես։ Ժամանակագրական կարգով եմ դա այսպես շարել տվյալները, և եզրակացությունները կարծում եմ, որ պիտի մասնագետներին հետաքրքրեն։ Նույնչափ հետաքրքիր են Վայոց ձորի նշանավոր ու մոռացության մատնված վայրերին վերաբերող հարցերն ու առաջարկները։ 13-ից 14-րդ դարում այնտեղ ծաղկել են եկեղեցիները, ստեղծվել մեր առաջին համալսարանները։ Դրանք այժմ կարող են զբոսաշրջային նոր երթուղիների հետաքրքիր վայրերից դառնալ։ Եթե այսօր Գլաձորի ստույգ տեղը հայտնի չէ, ապա Հերմոնի տեղը հայտնի է։ Հետևաբար մենք կարող ենք Հերմոնի վանքը պատշաճ ձևով ուսումնասիրել, ներկայացնել, վերականգնել, և դա ցույց տալ որպես միջնադարյան Հայաստանի բարձրագույն ուսումնական հաստատության մի վայր, որը Գլաձորի անմիջական շարունակությունն է եղել։ Յուրաքանչյուր բաժնի վերջում հուշարձանի վերաբերյալ գիտական ուսումնասիրությունների և ապագա անելիքների առաջարկներ կան։ Գրքի թվային տարբերակը շուտով հասանելի կլինի համացանցում մասնագետների, հայոց պատմության և մշակութային ժառանգությամբ հետաքրքրվողների համար։ Հերմինե Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Եկեղեցական կյանք։